Դաշպաշիս կանյոնզը որս որմոցի մետրիս իգրձիս շուշիս խիտի դատ ուրստուլի ինպրաստրուկտուրա մոյեցղոպա, միմ դինարեմ շեն է բլուբիս պրոցես դղես կոմո կարտշի սախամցիպուրս մունեպուլի շոտար է խույաշուլի գայցնո։ Ռոգորդ ծնոբիլի է ծալկիս մունիցիպալի դա չարսե բուլգանյոնզը ինվեստորմատ ուրստուլի ինպրաստուկտուրս գարմիտարը բիթու սեջրոս սամուջովի ուգո դայիցով։ Տարիտորյազը շուշիս խից թաներթատ մոյեցղովա զիպլայինի, ռեստորանի դա սաստումրո։ Սմունեբուլիս գանցխալեպիտ պիրվելի վիզիտորիս միղեպա կանյոնիս միմ դեպարետ կանախրեպուլ տարիտորյազը ուգո է որիատաս ուծից լիտան իկնեպա շեսածլապելի։ Դաշբաս շիխետավ ուրոմ ինվրաստրուկտուրիս մոցես լիգեպա, թավիսի կատասասուլելի խիդից, եկ այխլատ գես խործի էլ դեպապ, իրուելի հետապի Սամուշովեպի, ռա ծիտվալիստին էպս խիդից դամջերի բուրջիս Սամուշովեպիս միմ դինարիովաս, ասև է վիզիտորդա ծենտրիս կոտեջեպիս դա սխոամ նիշնորովանի պրոյքտեպիս գագրձելեպա դա այս պրոյքտի որիցրիս մանձիլզ է դասրուլդեպա դա որիատաս ոչի չվեն իրուելի վիզիտորեպիս միղեպիս աշվալեպա գեկնեպա։ Ունևրույվիա սախենցիպո կազլիեր էպիս նամ խարդաչ էրիս կուտքիտ, հատքոնումդա վարդ մզատտա, չու են էրթոբլիվատ մի ուգև ձալիան նիշնոլովան վիզիտորդա էրթերդ ձիրիթատ մարշրուց ռոմելից ծալկած ձալիան բեղուր սիկետես մողուտանց Ամիտով մենք ունի վատաշի չավամթավորիպտա գավակերթեր թե ու բերց տրողուլատը խարիսքերը։